Star News-ը տեղեկացրել էր, որ օրերի առաջ ակումբներից մեկում լավելի խմբի համերգի ժամանակ ռեժիսոր Հովհաննես Ղազարյանը ամուսնության առաջարկություն էր արել սիրելիին՝ երիտասարդ դերասանուհի Էվելինա Շահիրյանին։ Էվելինան Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Էվելինա Շահիրյանի թոռնուհին է և կրում է հենց տատիկի անունը։ Էվելինա Շահիրյան կրտսերը տատիկի և հորաքրոջ հետ Երևանի Հրաչյա Ղափլանյանի անվան դրամատիկական թատրոնի դերասանուհի է։ Նրա հրապարակումներից մի քանիսը առաջարկում ենք դիտել այս հոլովակում։